Ողջույն սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում նրան տապանն է եւ մեր զրուցակիցն այսօր քաղաքագետ Բենյամին Պողոսյանը, բարև ձեզ, պարոն Պողոսյան, շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Բարև ձեզ։ Հայաստանն եւ Ադրբեջանը սկսում են կամ արդեն սկսել են համենայն դեպս Բրյուսելում նման հանձնարարական են ստացել, սկսել աշխատանքը խաղաղության պայմանագրի տեքստի վրա։ Երեք Ադրբեջանը շտապեց կրկնել իրենց 5 կետերը, կետ սկզբունքները խաղաղ պայմանագրի եւ նա Ալիևը հայտարարեց, որ Հայաստանը համաձայնվել է, ընդունել է այդ կետերը։ Եվ այսպես, Բրյուսելյան հանդիպման արդյունքներ եւ խաղաղ պայմանագրի տեքստ։ Տեսեք, նախ մի քանի պարզաբանում, խաղաղ պայմանագրի շուրջ աշխատանքները սկսվել են դեռևս 2022 թվականի ապրիլի 6-ի Բրյուսելյան հանդիպումից հետո։ Առնվազն Շառլ Միշելի հայտարարության մեջ հանդիպումից հետո հստակ նշված էր, որ արտաքին գործերի նախարարները իրենց թիմերով պետք է սկսեն աշխատանքները խաղաղ պայմանագրի վերաբերյալ։ Խոսքը վերաբերում է ապրիլի 6-ին կայացած հանդիպմանը։ Հետևաբար, եթե հավատում ենք Շառլ Միշելի հայտարարություններին, ապա Հայաստանը եւ Ադրբեջանը արդեն մոտ 4-ից 5 ամիս զբաղված են խաղաղության համաձայնագրի տեքստի շուրջ քննարկումներով։ Հիմա ինչ վերաբերում է կողմերի մոտեցումներին, այո, դեռևս փետրվարի վերջին, մարտի սկզբին Ադրբեջանը ներկայացրեց 5 սկզբունքներ, որոնք ըստ Ադրբեջանի պետք է դրված լինեն խաղաղության պայմանագրի հիմքում։ Դրանից ամիջապես հետո Հայաստանի Հանրապետությունը ամենաբարձր մակարդակով վարչապետ, արտաքին գործերի նախարար, անվտանգության խորհրդի քարտուղար հայտարարել, որ այդ կետերում Հայաստանի համար անընդունելի ոչինչ չկա եւ իրենք ընդունում են Ադրբեջանի այդ առաջարկած կետերը։ Հետեւաբար 3 Ալիևի հայտարարությունը, որ Հայաստանը ընդունում է այդ կետերը, դա նորություն չի, Հայաստանը այդ կետերը ընդունել է, նորից եմ ասում, դեռևս մարտի կեսերին 2022 թվականին։ Այսինքն առավելագույնը կարող ենք ասել, որ Բրյուսելում օգոստոսի 31-ին Հայաստանի վարչապետը վերահաստատել է Հայաստանի դիրքորոշումը, որ այո, Ադրբեջանի առաջարկած կետերում Հայաստանի համար անընդունելի ոչինչ չկա եւ Հայաստանը պատրաստ է այդ կետերի հիման վրա սկսել բանակցություններ կամ շարունակել բանակցություններ, որտեղ նորից եմ ասում, դեռևս ապրիլի 6-ի հանդիպումից հետո հայտարարվեց, որ արտաքին գործերի նախարարներին իրենց թիմերով հանձնարարվել է զբաղվել խաղաղության պայմանագրի մշակման տեքստով։ Իհարկե, արդյոք այդ աշխատանքը իրոք սկսվել է, որ փուլում է գտնվում, հասկանալի է, ընդամենը մի քանի հոգի գիտեն, որոնք տեղյակ են բանակցությունների մանրամասներից։ Ուր կորան մեր կետերը։ Մեր կետերի մասով գիտեք, որ Հայաստանը 6 կետեր ներկայացրել, որոնք երկար ժամանակ չէին հրապարակվում, հետո եթե ճիշտ եմ հիշում, մայիսին հատուկ հանրություններով դեսպան Էդմոն Մարուկյանը հրապարակեց, այդ 6 կետերից ընդամենը մեկը կարելի էր առաջարկություն կոչել, մնացածները ինչ որ փաստերի արձանագրում էր, եթե ճիշտ եմ հիշում, առաջի կետը այսպեսին էր, որ Հայաստանը Ադրբեջանի առաջարկները ստացել է մարտի սկզբին։ Հիմա դժվար է դա համարել առաջարկություն խաղաղության պայմանագրի սկզբունքների շուրջ, դա ընդամենը փաստի արձանագրում էր, որ մենք ոչ թե փետրվարի վերջին ենք ստացել, այլ մարտի սկզբին։ Ընդամենը մեկ կետ կար, որը կարող էր համարվել առաջարկություն, այն է, որ Հայաստանի համար կարևոր է Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցումը։ Սակայն մենք գիտենք, որ արդեն հուլիսի վերջին անվտանգության խորհրդի քարտուղարը, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեց, որ Հայաստանը գտնում է, որ պետք է Ղարաբաղյան հարցը կամ Արցախյան հակամարտության հարցը տարանջատել խաղաղության պայմանագրից եւ խաղաղության պայմանագրում որևէ անդրադարձ Արցախյան հիմնախնդրին կամ Արցախի հարցին չպետք է լինի։ Հետեւաբար կարող ենք ասել, որ Հայաստանի Հանրապետությունը ինքը հրաժարվել է իր իսկ առաջարկած միակ կետից, որտեղ նորից եմ ասում, այդ 6 կետերից որպես առաջարկություն մեթոդաբանության իմաստով կար ընդամենը մեկը, այն է խաղաղության պայմանագրում ներառել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը եւ Արցախի վերջնական կարգավիճակին առնչվող հարցեր, որից մենք սկսած հուլիսի վերջից հրաժարվել ենք։ Այստեղ հարց է ցակում ինչու եւ այսպես եկեք արձանագրենք։ Արցախի հարցը չի նշվել Բրյուսելյան հանդիպման ժամանակ, խաղաղ պայմանագրում եւս այն ոչ մի ձեւով խոսվում է տարածքային ամբողջականության մասին եւ Արցախի հարցի ընդհանրապես որևէ ձեւ վերապահում չկա։ Ինչու՞։ Տեսեք, ես վստահ եմ, որ Արցախյան հարցը բոլոր հանդիպումներում քննարկվում է, այլ բան է, որ Շառլ Միշելի հայտարարության մեջ Լեռնային Ղարաբաղ բառը անգամ չկար, բայց մի համար շատ տարօրինակ կլիներ, եթե պարզվեր, որ 4 ժամ քննարկումների ընթացքում Արցախի հարցին անդրադարձ չի եղել։ Բոլորն էլ հասկանում են, որ այսպես ասենք, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման հիմքում դա Արցախյան հարցն է։ Հիմա ինչու հայտարարության մեջ Արցախի մասին որևէ նշում չկա, գուցե դա եղել է Ալիևի պահանջը, գուցե կողմերը չեն կարողացել հասնել հայտարարության փոխընդունելի ձևակերպումների եւ ըստ այդ են որոշել են հայտարարության մեջ Արցախի մասին ոչինչ չասել, բայց այն, որ Արցախի հարցը քննարկվել է եւ վստահ եմ, որ քննարկվում է բոլոր մակարդակի հանդիպումներում, այդ թվում Արմեն Գրիգորյան, Հիքմետ Հաջի եւ չեմ բացառում, որ նույնիսկ փոխ վարշավետերի մակարդակով հաղորդակցության ուղիների ապաշարջապակման եւ դելիմիտացիայի հարցերով հանդաժողովներին ինչ որ անդրադարձ Արցախի հարցին լինի, բայց այն, որ
Aliyev, Paşinyan, Armen Grigoryan, Hikmet Hajiyev հանդիպումներում Արցախի հարցը միանշանակ քննարկվում է, դա բոլորի համար ակնհայտ է։ Հիմա ինչպեսին կարող է լինել խաղաղության պայմանագիրը, տեսեք։ Այստեղ երկու մոտեցում կա։ Հայաստանը ասում է, որ շատ լավ, եկեք Արցախի մասին պայմանագրում ոչինչ չասենք, սակայն եթե իրոք այնտեղ որևէ բարձ չլինի Արցախի մասին, ապա կնշանակի, որ Հայաստանի Հանրապետությունն էլ է ընդունում, որ Արցախ այլևս չկա, որպես վարչատարածքային միավոր։ Սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության 31-րդ տարեդարձի օրը վարչապետի ուղերձում նշվում էր, որ զուր են այն բոլոր փորձերը, որոնք միտված են ցույց տալու, որ Արցախ որպես վարչատարածքային միավոր չկա։ Սակայն նորից եմ ասում, եթե պայմանագրում ստորագրվի Հայաստան-Ադրբեջան պայմանագիրը եւ այնտեղ չլինի Արցախի մասին որևէ նշում, դա կնշանակի, որ Հայաստանը եւս ընդունում է, որ չկա Արցախ որպես միավոր, այսինքն նույնիսկ ինքնավարության մասին խոսք չկա։ Այսինքն Հայաստանն էլ է համաձայն, որ Արցախ որպես այդպեսին գոյություն չունի։ Արդյոք մեր կառավարությունը դրան կգնա, դժվարանում եմ ասել, դա երևի թե պետք է իշխանություններին հարցնել, սակայն մյուս կողմից էլ, եթե Հայաստանը պահանջի, որ պայմանագրում գոնե մեկ կետով կամ մեկ պարբերությամբ նշվի, որ չնայած այս պայմանագրին, որը կարգավորում է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները, այո, մենք ճանաչում ենք միմյանց տարածքային ամբողջականությունը, հրաժարվում ենք տարածքային նկարտումներից, խոստանում ենք ուժ չկիրառել եւ այլն եւ այլն, սակայն արցախյան հարցը շարունակում է մնալ եւ պետք է քննարկվի հետագայում։ Պարզեւ որ դրան էլ Ադրբեջանը չի համաձայնվի, որտեղ Ադրբեջանը շատ հստակ նպատակ ունի հաստել խաղաղության պայմանագրի կնքմանը եւ ֆիքսել թե իր եւ թե առաջին հերթին արտաքին աշխարհի համար, որ Հայաստանի Հանրապետությունը եւս հաստատում է եւ ընդունում է, որ Արցախ գոյություն չունի։ Հետեւաբար ընդհանրապես խոսել արցախյան խնդրի բանակցությունների մասին որևէ ձևաչափով, կլինի դա Մինսկի խումբ, Բրյուսելյան ձևաչափ, Մոսկովյան ձևաչափ, ընդհանրապես անիմաստ է։ Այսինքն մենք շատ մոտ ենք այն հարցին, որ այո, խաղաղության պայմանագիր տեքստի մեջ չի լինի Արցախ որևիցե հիշատակում կամ վերապահում Արցախի մասով։ Տեսեք, նախ ես վստահ չեմ, որ խաղաղության պայմանագիրը մոտ ապագայում կարող է ստորագրվել, որտեղ վերջին հաշվով այստեղ երկու խոչընդոտ կա։ Այսինքն ինչու չի կարող ստորագրվել։ Ոչ այն պատճառով, որ Հայաստանի կառավարությունն է դեմ, մենք անընդհատ լսում ենք ամենաբարձր մակարդակով, որ Հայաստանը չնայած բոլոր բարդություններին ճանապարհը փշոտ է, բայց շարունակելու է առաջ շարժվել հարավային Կովկասը դարձնելու խաղաղության, բարեկամության եւ եղբայրության ինչ-որ տարածաշրջան, որոնք են իմ գնահատմամբ երկու խոչընդոտներ։ Առաջին, Միացյալ Նահանգները Ֆրանսիան ցանկանում են, որպեսզի այդ պայմանագրում Արցախին տրվի ինքնավարության ինչ-որ կարգավիճակ։ Իսկ ինչու են նրանք դա ցանկանում, ոչ այն պատճառով, որ այսպես ասենք շատ են սիրում հայերին, որտեղ իրենք էլ գիտեն, որ եթե Արցախին տրվեց ինքնավար կարգավիճակ, հասկանալի է հայերի մեծ մասը շատ արագ Արցախից դուրս է գալու։ Պարզապես Միացյալ Նահանգները Ֆրանսիան շահագրգռված են, որպեսզի ռուս խաղաղապահները Արցախից հեռանան։ Իսկ իրենք հասկանում են, որ եթե չլինի պայմանավորվածություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, որևէ պայմանավորվածություն Արցախի հարցով, եւ ռուս խաղաղապահները հեռանան, դա միանշանակ բերելու է էթնիկ զտումների հայերի եւ նույնիսկ ցեղասպանական գործողությունների։ Պարզ է, որ արևմուտքը, որ ամբողջ աշխարհում իրեն ներկայացնում է որպես մարդու իրավունքների եւ ժողովրդավարության պաշտպան, չի կարող հրապարակային կողմ արտահայտվել այնպիսի գործողությունների, որոնք հանգեցնելու են էթնիկ զտումների եւ զանգվածային կոտորածների։ Մյուս կողմից, ըստ արևմուտքի տրամաբանության, եթե Հայաստանը եւ Ադրբեջանը համաձայնվում են Արցախի ինքնավար կարգավիճակի շուրջ, ապա, այսպես ասենք, գոնե պայմանագրին անմիջապես հաջորդող շրջանում էթնիկ զտումների եւ կոտորածների հավանականությունը մոտենում է 0-ի, որտեղ ամեն դեպքում Արցախը կունենա ինքնավարություն, եւ ինչպես արևմուտքն ասում, մենք կփորձենք համոզել Ալիևին, որպեսզի հայերին միանգամից չկոտորեն։ Այն որ մի քանի տարվա ընթացքում հայերի մեծ մասը Արցախից կլքի, ինչպես ասում են, դա չեմ կարծում որևէ լուրջ պետության ընդհանրապես հետաքրքրում է։ Բայց խնդիրն այն է, որ Ալիևը կարծես թե դեմ է նույնիսկ ինքնավարության տարբերակին։ Հետևաբար այստեղ մի խնդիր կա, արևմուտքը ցանկանում է խաղաղության պայմանագիր, որովհետև ինքը գտնում է, որ խաղաղության պայմանագիրը հնարավորություն կտա պահանջել ռուս խաղապահների հեռացում Արցախից, որտեղ ռուսներին կարող են ասել՝ կա խաղաղության պայմանագիր, չկա կոնֆլիկտ, հետեւաբար իմաստ չունի խաղապահների մնալը, խնդրում եմ 2025-ի նոյեմբերից հեռացեք։ Շեշտում եմ, որևէ մեկը չի պահանջում ռուսների հեռացում հիմա։ Խնդիրը այն է, արդյոք ռուսները կմնան 2025-ի նոյեմբերից հետո, թե ոչ։ Եվս արևմուտքի տրամաբանության, որպեսզի ռուսական զորքերի հեռանալու պահանջը լինի տրամաբանական եւ արդարացված, անհրաժեշտ է Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագիր, ընդ որում, որը նաեւ ինչ որ ձևով կֆիքսի Արցախի կարգավիճակը, եւ նորից եմ ասում, արևմուտքը գտնում է, որ եթե Արցախին տրվի ինքնավար կարգավիճակ, դա, այսպես ասենք, արդարացի լուծում է բոլորի համար։ Սակայն Ադրբեջանը կարծես թե դեմ է, եւ ինչքանով ես եմ հասկանում, պատրաստ չէ ընդունել նույնիսկ ինքնավար կարգավիճակը։ Հայաստանի կառավարությունը կարծես թե համաձայն է, հիշում ենք վարչապետի հայտարարությունը նշաձողի իջեցման մասին, որը ոչ այլ ինչ էր, քան ակնարկ, որ այո, մենք պատրաստ ենք սկսել բանակցություններ լայն ինքնավարության դետալների եւ պարամետրերի շուրջ։ Սակայն Ադրբեջանը դրան համաձայն չէ, սա թիվ 1 խոչընդոտ խաղաղության պայմանագրի ստորագրման։ Արդյոք արևմուտքը կարողանա
Ալիևին համոզել, որպեսի վերջինս համաձայնի ինքնավար կարգավիճակի, շատ բարդ է ասել։ Եվ երկրորդ խոչընդոտը կա Ռուսաստանի դիրքորոշումը։ Ռուսները գտնում են, որ եթե իրոք ստորագրվում է խաղաղության պայմանագիր Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, այդ թվում եւ Արցախի հարցով եւ Արցախին տրվում է ինքնավար կարգավիճակ, ապա իրոք բավականաչափ մեծանում են Ադրբեջանի եւ Արևմուտքի հնարավորությունները պահանջել ռուս խաղապահների դուրս բերում Արցախից 2025 թվականի նոյեմբերին։ Հետեւաբար այս տրամաբանության մեջ դժվար թե խաղաղության պայմանագրի ստորագրումը Ռուսաստանի շահերից բխում է։ Հետեւաբար խաղաղության պայմանագրի ստորագրման ճանապարհին կարծես թե երկու խոչընդոտ կա։ Ա. Ռուսաստանը գտնում է, որ դա կարող է նպաստել իր խաղապահների Արցախից հեռանալուն, հետեւաբար հակված չէ դրան, եւ Բ. Ալիևը հակված չէ համաձայնվել Արցախի ինքնավար կարգավիճակին։ Միջդեռ կարծես թե Արևմուտքը գտնում է, որ դա միակ հնարավորությունն է ստանալու լեգիտիմ հիմքեր պահանջելու ռուս խաղապահների հեռացում։ Նշանակում է սա ճանապարհ է առ դեպի ոչ մի տեղ, նշանակում է սա, ինչպես ասում են, սուտ գործընթաց է, այո։ Սուտ նաս ու դիտանկյունից են նայում, արևմուտքի դիտանկյունից ոչ, որովհետև վստահ եմ, որ ինտենսիվ կոչեր են ընչում, լսում են Եվրամիության հայտարարությունները, գրեթե ամեն շաբաթ պետ դեպարտամենտից հայտարարություններ են հնչում, որ մենք կողմենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության պայմանագրի շուտապույտ ստորագրմանը։ Դա Միացյալ Նահանգների պաշտոնական դիրքորոշումն է, դա Եվրամիության պաշտոնական դիրքորոշումն է, որ այո, ամեն ինչ պետք է անել, որպեսզի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ստորագրվի խաղաղության համաձայնագիր։ Ալիևը եւս անդադար հայտարարում է, որ պետք է ստորագրվի խաղաղության համաձայնագիր, բայց ըստ Ալիևի խաղաղության համաձայնագիրը պարզապես պետք է ֆիքսի, որ Արցախ այլևս գոյություն չունի։ Կարծես թե ըստ Միացյալ Նահանգների Ֆրանսիայի խաղաղության պայմանագիրը պետք է ֆիքսի, որ Արցախի ինքնավարությունը Ադրբեջանի կազմում, որը նրանց թույլ կտա պահանջել ռուս խաղապահների հեռացում։ Ինչից եք դա եզրակացնում, որ նրանք այդ օգտությամբ են աշխատում։ Կարծում եմ, տեսեք, եթե խոսում ենք խաղաղության պայմանագրի մասին, իսկ եւ խոսում ենք ռուս խաղապահներին Արցախից հեռացնելու մասին, իսկ դա ակնհայտ է, որ Արևմուտքը դա է ցանկանում, թե Միացյալ Նահանգները, թե Եվրամիությունը, նրանք նաեւ ռուսներին ընդհանրապես խաղապահել չեն համարում, քանի որ գտնում են, որ գոնե միջազգային իրավունքի տեսակետից խաղապահները պետք է ունենան միջազգային մանդատ։ Ռուսները չունեն միջազգային մանդատ, հետեւաբար նույնիսկ ռուսներին չի կարելի կոչել խաղապահ առաքելություն։ Հետեւաբար ամեն ինչ պետք է անել, որպեսզի ռուսները հեռանան, դա նաև կապված է Ռուսաստան արևմուտք փաստացի պատերազմի հետ, այդ խորհրդային տարածաշրջանում Ռուսաստանի դիրքերի թուլացման հետ։ Սակայն նորից եմ ասում, որպեսզի դու կարողանաս պահանջել ռուսական զորքերի հեռացում, անհրաժեշտ է հակամարտության կարգավորում։ Սակայն եթե ռուսական զորքերը դուրս են գալիս առանց հակամարտության կարգավորման, ապա պարզ է, որ ադրբեջանական զորքերը մտնում են Ստեփանակերտ, կամ տեղի ունենում կոտորած, կամ էթնիկ զտումներ։ Իսկ գուցե նաև սկսվում է հայ-ադրբեջանական նոր պատերազմ, գուցե դա բերում է Հայաստանում իշխանապողության, ներքաղաքական ցնցումների եւ այլն եւ այլն։ Դրանից խուսափելու համար ցանկալի է ունենալ խաղաղության պայմանագիր եւ Արցախի արժի շուրջ որևէ համաձայնություն։ Բոլորս ենք հասկանում, որ եթե Ադրբեջանը կտրուկ դեմեր Արցախի անկախության ճանաչմանը մինչեւ 2020-ի պատերազմը, 2020-ի պատերազմի հաղթանակից հետո ընդհանրապես ծիծաղելի կլինի ակնկալել, որ ինչ որ մեկը հիմա Ալիևին ասում է, գիտես ինչ, արի Արցախի անկախությունը ճանաչի։ Այսինքն դա ընդհանրապես գիտաֆանտաստիկայի ժանրից է, նույնիսկ ավելին, քան գիտաֆանտաստիկայի ժանրից։ Բոլորն են հասկանում, որ առավելագույնը, որին հիմա հնարավոր է հասնել, դա Ալիևին համոզել, որպեսզի նա համաձայնվի ինչ որ ինքնավար կարգավիճակի։ Եվ ինչքանով ես եմ հասկանում, հիմա դերևս հենց Արևմուտքը փորձում է Ադրբեջանին համոզել, որ դե եթե իրոք ուզում ես ռուսներից ազատվել, իսկ Ադրբեջանը բոլոր, այսպես ասենք, խողովակներով անընդհատ ուղերձներ է հղում Ադրբեջանին, Արևմուտքին, որ ռուսները խաղաղապահ չեն, ռուսները օկուպացիոն ուժեր են, նրանք օկուպացել են Ադրբեջանի տարածքը, օգնեք մեզ ազատվենք ռուս օկուպացիոն ուժերից։ Դե Արևմուտքին Ադրբեջանին ասում է, եթե իրոք դու համարում ես ռուսներին օկուպացիոն ուժեր եւ իրոք ցանկանում ես, որպեսզի մենք օգնենք քեզ ազատվել օկուպացիոն ռուսական ուժերից, ապա առավել տրամաբանական տարբերակը համաձայնվի տալ Արցախին ինքնավար կարգավիճակ, կարծես թե Հայաստանն էլ արդեն համաձայն է, ստորագրեք պայմանագիր եւ դրանից հետո մենք շատ ավելի հիմնավոր կպահանջենք ռուսական զորքերի դուրսբերում Արցախից։ Բարի, վերադառնանք Բրյուսելյան հանդիպումից, եկեք տեսնենք ինչներ երևում։ Պարզ է, որ շատ բան մենք չգիտենք, ինչ է խոսվել, 4 ժամ է կարծեմ տևել այդ հանդիպումը, եւ մենք ունենք ընդհանրապես այդ հայտարարությունը։ Եկեք ես կուզենայի լսել ձեր մեկնաբանությունը։ Տեսեք, եթե զուտ համատական վերլուծություն անենք 3 հայտարարություններ, 3 հանդիպումներից հետո, այսինքն ապրիլի 6-ի հանդիպումից հետո, մայիսի 22-ի հանդիպումից հետո, օգոստոսի 31-ի հանդիպումից հետո, կարծես թե օգոստոսի 31-ի հանդիպումը առավել քիչ արդյունքներն է տվել, որովհետև տեսեք, մայիսի 22-ի հանդիպումից հետո Շարլ Միշելի հայտարարությունում նշվում էր, որ կողմերը պայմանավորվել են կոմունիկացիաների ապաշարժապակման սկզբունքների շուրջ, ներառյալ մաքսային հսկողություն, սահմանային հսկողություն եւ այլն։ Օգոստոսի 31-ի հայտարարությունից հետո ընդհանրապես Շարլ Միշելը նշում է, որ քննարկվել է կոմունիկացիաների ապաշարժապակման գործընթացում առկա առաջընթացը,
որում հասկաների չի ինչ առաջ ընթաց։ Որևէ խոսք չկա համաձայնեցված սկզբունքների մասին, եւ դրանից հետո կա մի ողջ պարբերություն, որ կողմերը պետք է ժողովրդներին պատրաստեն խաղաղության, որ խաղաղությունը լավ բան է եւ այլն եւ այլն։ Այսինքն այստեղ ակնհայտ է, որ մայիսի 22-ին շատ ավելի մեծ առաջընթաց է արձանագրվել կոմունիկացիաների ապաշարջապակման կամ միջանցքների ստեղծման կամ երթուղիների դրամադրման հարցում։ Գիտեք, Ադրբեջանը օգտագործում է միջանցք տերմինը, մենք կտրականապես դա բացառում ենք, բայց ամեն դեպքում ի վերջո խոսքը գնում է հաղորդակցության ուղիների մասին։ Եվ զուտ հայտարարությունների կոնտենտ վերլուծությամբ իմ գնահատմամբ մայիսի 22-ի հանդիպումը եղել է ավելի արդյունավետ, քան օգոստոսի 31-ի հանդիպումը։ Հիմա եթե խոսենք խաղաղության պայմանագրի մասին, ես արդեն նշեցի, որ դեռ ապրիլի 6-ի հանդիպումն էր ձեռք բերվել պայմանավորվածություն, որ արտաքին գործերի նախարարները թիմերով պետք է սկսեն աշխատել խաղաղության պայմանագրի վրա։ Ապրիլի 6-ի հանդիպումից արդեն անցել է կարծես թե 4-4.5 ամիս, մոտավորապես 5 ամիս շուտով կանցնի, սակայն թիմեր չկան։ Ամենայն դեպս ես երբևէ չեմ լսել, որ Հայաստանի Հանրապետությունում ստեղծված է թիմ արտաքին գործերի նախարարի ղեկավարությամբ, որը զբաղվում է խաղաղության պայմանագրի տեքստով։ Այո, եղել են արտգործնախարարների միջև հեռախոսազրույցներ եւ եղել է մեկ հանդիպում Թբիլիսիում հուլիսի 16-ին։ Սակայն թիմեր ստեղծված չեն, առնվազն Հայաստանում թիմ չկա եւ ընդհանրապես որևէ մեկն էլ չգիտի, աշխատանքներ տարվում են խաղաղության պայմանագրի շուրջ թե չէ։ Հետեւաբար օգոստոսի 31-ի հայտարարության այն կետը, որ առաջիկա մեկ ամսում արտգործնախարարները պետք է հանդիպեն եւ աշխատեն խաղաղության տեքստի վրա, այո, արտգործնախարարները կարող են հանդիպել։ Ես նշեցի, նրանք հանդիպեցին հուլիսի 16-ին, սակայն ինչ տեղի ունեցավ դրանից հետո։ Դրանից հետո ընդամենը երկու շաբաթ անց տեղի ունեցավ հերթական էսկալացիա, նոր զոհեր, մենք կորցնենք նոր տարածքներ։ Հետեւաբար նույնիսկ եթե արտաքին գործերի նախարարները իրոք մինչև սեպտեմբերի 30-ը անցած հատվածում հանդիպեն այդ մեկ ամսվա ընթացքում, բոլորովին պարզ չէ, որ իրոք քննարկելու են խաղաղության պայմանագրի տեքստերը, եւ երկրորդ նորից եմ ասում, մենք ունենք փորձ, որ հուլիսի 16-ի արտգործնախարարների հանդիպումը ակնհայտ է ոչ մի արդյունք չտվեց, որտեղ դրանից հետո ունեցանք ռազմական էսկալացիա, մարդկային եւ տարածքային կորուստներ։ Որոշ քաղաքագետներ արդեն գրեթե բացի բաց ասում են, որ սեպտեմբերին Ադրբեջանը նախատեսում է նոր ռազմական սադրանք կամ, չգիտեմ, ռազմական գործողություններ, ճիշտ է չի նշվում Արցախի ուղությամբ, թե Հայաստանի ուղությամբ, թեապես նախադրյալներ նման դուք տեսնում եք, դուք էլ եք մտածել, դուք էլ եք ասում, եթե հանդիպում է լինելու, ապա կարող է լինել նման ինչ-որ միջադեպ։ Տեսեք, ընդհանրապես վերջին երկու տարում պատերազմից հետո Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները կառուցված են հետևյալ պարադիգմի վրա։ Ադրբեջանն առաջ է քաշում պահանջներ կամ վերջնագրեր։ Փակ դռների հետևում հայտնի չի, Հայաստանը դրան համաձայնվում է թե չի համաձայնվում, գիտեք, տարբեր տեսակետներ կան, ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Ամեն դեպքում Հայաստանը հրապարակային իրական դաշտում այդ պահանջները չի կատարում, Ադրբեջանը դիմում է ռազմական էսկալացիայի, որից հետո Հայաստանը, ինչպես ասում են, շատ հանգիստ եւ շատ արագ կատարում է Ադրբեջանի պահանջները։ Դրա վերջին օրինակը այս Բերդորի շուրջ ստեղծված իրավիճակներ, երբ հաստատի Ադրբեջանը հայտարարել, որ մինչև հուլիսի վերջ այդ երեք գյուղերը պետք է դատարկվեն հայերից եւ հայերը պետք է օգտվեն նոր ճանապարից, ընդ որում դրա մասին Ադրբեջանը հայտարարում էր սկսած ապրիլ-մայիսից։ Հայաստանի կառավարությունը ոչինչ այդ ուղղությամբ չէր անում, անվտանգության խորհրդի քարտուղարի վարչապետի Մակարդակով հայտարարում էր, որ դե մենք 1.5 տարի դեռևս ունենք, մինչև 2023 թվականի նոյեմբերը, այսպես ասենք, իրավիճակը այսպես հանդարտ մեր համար շարունակվեց մինչև օգոստոսի 1, հետո Ադրբեջանը դիմեց ռազմական էսկալացիայի, ցույց տվեց, որ ռազմական բալանսը շարունակում է սարսափելի խախտված մնալի օգուտ Ադրբեջանի, եւ ցանկացած պայ Ադրբեջանը կարող է մեզ շատ ծանր ռազմական հարված հացնել։ Մենք տվեցին կորուստներ, որից երկու օր հետո հայտարարեցին, որ շատ լավ հարգել է Ադրբեջան, ընդունում ենք բոլոր պահանջները, միայն նորից մի կրակիր, ասես ասած, մեր զոհեր եւ վիրավորները բավարար են, չակերտավոր։ Եվ ինչ ես ուզում, ուզում ես Բերդորը սուսավանուն տալ, խնդրեմ, կտանք, ուզում ես որ օգտվենք նոր ճանապարից, խնդրեմ, կօգտվենք։ Չնայած նույնիսկ նոր ճանապարհը Հայաստանում պատրաստել չի, գիտեք, ստիպված 4 կիլոմետր 700 մետրանոց շրջանցիկ ճանապար կառուցեցինք, որպեսզի այսպես ասենք բավարարենք Ադրբեջանի պահանջները։ Եկեն Ադրբեջանի պահանջը միայն չէր վերաբերում այս երեք բնակավայրերի հանձնելուն։ Հիմա Ադրբեջանի հաջորդ կարճաժամկետ պահանջը դա պաշտպանության բանակի կազմալուծումն է։ Այո։ Ընդ որում Ադրբեջանը շատ հստակ է, ոչ թե պաշտպանության բանակի անվանափոխում, որտեվ գիտեք, տեսակետներ կան, որ դե եկեք փորձենք դա վերանվանել, այն կոչել անվտանգության ուժեր, օրինակի համար ինչպես Կոսովոյում ՆԱՏՕ-ն ստեղծեց Kosovo Security Force-ից անվտանգության ուժեր, չեմ կարծում, որ Ադրբեջանը, այսպես ասենք, նման հնարքներին տեղի տա։ Ադրբեջանի դիրքորոշումը հստակ է։ Արցախում որևէ հայ չպետք է ունենա զենք։ Արցախում զենք կարող են ունենալ միայն ռուս խաղապահները։ Եվ Ադրբեջանը շատ հստակ հայտարարում է այդ պահանջի մասին։ Հիմա ես չգիտեմ, փակ դռների հետևում Հայաստանը համաձայնվել է դրան, թե չի համաձայնվել։ Նորից եմ ասում, դա կարող է հարցնել այն մարդկանց, ովքեր բանակցում են փակ դռների հետևում։ Սակայն եթե մենք նայենք ինչ տեղ ունեցավ Բերձոր աղավնոր ներքին սուսը դատարկելու
եւ նոր ճանապարհից օգտվելու Ադրբեջանի պահանջը, ապա սխեման հետեւյալն է։ Ադրբեջանը հայտարարում է, որ պաշտպանության բանակը պետք է կազմա լուծվի։ Առաջը նրանք ժամկետների մասին չեն խոսում, սակայն չեն բացառում, որ շուտով նաև ժամկետ կդրվի, օրինակ մինչև այսինչ օրը պաշտպանության բանակը պետք է կազմա լուծվի։ Դրանից հետո, եթե մենք չենք կազմա լուծում, ակնհայտ է, որ Ադրբեջանը դիմելու է ռազմական սադրանքների, դա կարող է լինել Հայաստան-Ադրբեջան սահմանին, դա կարող է լինել Արցախում, եւ եթե կրկնվի այն, ինչ տեղի ունեցավ Բերձորում, ապա որոշ զոհեր տալուց հետո մենք երևի կհայտարարենք, որ այո, դե քանի որ ինչպես ասում են Ադրբեջանը ուժեղ է, մենք չենք կարող անդադար ծեծ ուտել, եկեք համաձայնվում ենք նաև Ադրբեջանի այս պահանջին եւ կփորձեն, եթե ոչ ամբողջությամբ կազմալուծել, չնայած այստեղ մի փոքր դժվար են պատկերացնում, ինչ կարող են անել, որտեղ նորից եմ ասում, զուտ անվանափոխության Ադրբեջանը երբեք չի համաձայնվի։ Իսկ եթե վաղը հիմա հայտարարեն, որ Արցախում ստեղծվում են անվտանգության ուժեր, դա Ադրբեջանին չի բավարարելու որևէ կերպ։ Ադրբեջանը պահանջելու է հստակ, կամ Արցախում չեն լինելու զինված հայեր, կամ ես սկսելու եմ սպանել այդ զինված հայերին։ Լավ, զինաթափումից հետո ինչ եք պատկերացնում, ինչ է լինելու։ Եթե իրոք մենք ունենանք այն իրավիճակը, որ իրոք ոչ թե պաշտպանության բանակը անվանափոխվի, այլ իրոք, այսպես ասենք, կազմալուծվի, ապա դրանից հետո կարծում եմ հաջորդ պահանջը, եթե զուտ այս ուղղությամբ են, Ադրբեջանը կպահանջի Արցախի ոստիկանության կազմալուծում, որտեղ նորից եմ ասում, Ադրբեջանը հայտարարում է, որ ցանկացած զինված հայ Արցախում, դա այսպես ասած անօրինական է, ահաբեկիչներ եւ այլն, իսկ մենք գիտենք, որ ոստիկանությունն էլ չէ ունի զենք։ Երևի թե հաջորդը կպահանջեն կազմալուծել ոստիկանությունը։ Եվ այսպես շարունակ։ Ես հարցս նորից տամ, ինչ ենք սպասում, այսինքն ինչ է լինելու դրանից հետո, նկատի ունենալով բնակչության անպաշտպանվածության եւ հակառակը պաշտպանվածության հարցը ոնց է լուծվելու։ Դե, տեսեք, այն պահից, երբ Հայաստանի Հանրապետությունը փաստացի հրաժարվեց Արցախի անվտանգությունը ապահովելուց, պարզ է, որ անվտանգությունը բավականաչափ ցածր մակարդակի վրա է։ Հիմա Արցախի բնակչության կոնկրետ թիվը ես դժվարանամ ասել, բայց ընդունենք այնտեղ ապրում են մոտ 100,000 մարդ։ Բոլորս ենք հասկանում, որ 100,000 մարդը ինքնուրույն չի կարող ապահովել իր անվտանգությունը, առնվազն 7 միլիոն բնակչություն ունեցող, պաշտոնապես 10, իրականում ընդունենք 7 միլիոն բնակչություն ունեցող Ադրբեջանից, որը միայն վերջին 2 տարում, այսինքն պատերազմի ավարտից հետո եւս մի քանի միլիարդ դոլարի հարձակողական սպառազինություն է գնել։ Իսկ հետեւաբար առանց Հայաստանի ուղակի ներգրավման Արցախը ի վիճակի չէ ապահովել իր նվազագույն անվտանգությունը ինքնուրույն։ Դա հասկանում են բոլորը։ Մենք ու ժամանակ մենք գիտենք, որ փաստացի Հայաստանը Արցախի անվտանգության ապահովման հետ այլևս որևէ առնչություն չունի։ Եվ կարծես թե վերջին զորակոչիկներն էլ, որոնք պարտադիր զինվորական ծառայության են զորակոչվել Արցախ 2020-ի ամռանը պատերազմից առաջ, արդեն Արցախից դուրս են բերվել։ Հետևաբար այս իմաստով հասկանալի է, որ հիմա Արցախի անվտանգության մակարդակը սարսափելի թույլ է եւ ամեն ինչ կախված է տեղում ռուս խաղապահներից, իսկ ավելի բարձր մակարդակում նաև Ռուսաստան-Ադրբեջան հարաբերություններից եւ տարատեսակ հարցերից, բայց այն, որ Հայաստանը Արցախի անվտանգության հետ առնչություն չունի, իսկ 100,000 բնակչություն ունեցող Արցախի հանրապետությունը ուղղակի վիճակի չէ նվազագույն անվտանգություն ապահովել ընդդեմ առնվազն 7 միլիոնանոց Ադրբեջանի, դա ակնհայտ է։ Նշանակում է, վերադառնանք մեր առաջին հարցին, Բրյուսելում ինչ տեղ ունեցավ եւ խաղաղության պայմանագրի տեքստի վրա աշխատանքը, դուք ասում եք, շատ երկար կտևի այդ խաղաղության պայմանագիրը, մոտ ժամանակներում չի կնքվի, այսինքն այո, եւ ես էլ հարցեցի, արդյոք սա սուտ գործընթաց է։ Այո, այդ գործընթացը կարող է երկար տևել, իսկ այստեղ արդեն կազմալուծվի ամբողջ Արցախի, Արցախը կազմալուծվի եւ նշանակում է արդյոք, որ հա, ասում են կարգավիճակի հարցը դեռևս չի լուծվել, բայց եթե մենք հիմա զինաթափում ենք, եթե մենք վաղը մյուս օրինակ ասի, ինչ նախագահ, ինչ գիտեմ պետնախարար, ինչ գիտեմ արտգործնախարար, բոլոր կառույցներն էլ եկեք քանդեք կամաց-կամաց, մինչև մենք այնտեղ խաղաղության պայմանագիր ենք տեքստ ենք համաձայնեցնում, ձգում ժամանակը, այստեղ Արցախը դառնում է Ադրբեջանի մաս։ Նախ պետական ինստիտուտների մասով, իրոք բավականչապ փակուղային իրավիճակ է։ Արցախում նախագահական խորհրդանական ընտրություններ եղել են 2020-ին եւ 5 տարի ժամկետով։ Հետեւաբար, եթե որևէ բան չի փոխվում, այսպես թե այնպես այդ մարմինների լիազորությունները 2025-ի գարնան ավարտվելու են։ Հիմա կարծես թե սահմանադրական փոփոխությունների գործընթաց է նախաձեռնվել, որի նպատակը կարծես թե եւ այսպես ասենք կառավարման համակարգը ինչ որ կերպ փոխելն է եւ արտերտ ընտրությունների անցկացումը։ Սակայն իմ համար անհասկանալի է, արդյոք ռուսները թույլ կտան, որպեսզի Արցախում լինեն ընտրություններ։ Վերջին հաշվով հիմա Արցախում ռուս խաղապահները, այսպես ասենք Ռուսաստանը ազդեցիկ գործոն է։ Հիմա պարզ է, որ Ադրբեջանը արդեն չի դիմելու Հայաստանին, ասելով թույլ մի տուր Արցախում ընտրություններ։ Բոլորն եկիտ են, որ Հայաստանը Արցախին ընդամենը փող մատակարարող, այսպես ասենք, կառույց է, եւ
հասկանալել չէ, թե առաջիկա տարիներին այդ փողի մատակարարման ծավալները կմեծանան, կնվազեն, կմնան նույնը, բայց դա այլ հարց է։ Հիմա Ադրբեջանը դիմելու է Ռուսաստանին, ասելով դու ես փաստացի վերահսկում այս տարածքը, ինչ ընտրությունների մասին է խոսքը, ոչ մի ընտրություն։ Այս հարցը ինչպես կարող է կարգավորվել, այս մի փոքր բարդ եմ պատկերացնում ճիշտ ասած, ավելի կոնկրետ չեմ պատկերացնում։ Արդյոք Ռուսաստանը կգնա նրան, որ Ադրբեջանին կասի ինչի մասին է խոսքը, այդ մարդիկ ցանկանում են ինքնակառավարվել եւ պետք է նախագահական ընտրություններ անեն եւ այլն, ես չգիտեմ։ Իրոք չգիտեմ, բայց որ դա շատ բարդ է լինելու, միանշանակ որտեղ նորից եմ ասում։ Այս անգամ Ադրբեջանը չի դիմելու Հայաստանի կառավարության, ասելով ինչ ընտրություններ եք անում։ Բոլորն էլ գիտեն, որ Հայաստանի կառավարությունը Արցախում ոչինչ չի անում, բացի փող տրամադրելուց։ Ադրբեջանը խոսել է Ռուսաստանի հետ, ասելով ինչ է նշանակում, օրինակ, սահմանադրական փոփոխությունների հարաքվը։ Իմ տարածքում, սա Ադրբեջանի տարածք է։ Ինչպես կարող է Ադրբեջանի տարածքի ինչ-որ մի հատված սահմանադրական փոփոխությունների հարաքվը անել, կամ ինչ նախագահական կամ խորհրդանական ընտրությունների մասին է խոսքը։ Եվ ինչպեսին կլինի Ռուսաստանի պատասխանը, ես չգիտեմ։ Բարի, Բրյուսելյան թեման դեռևս չենք ավարտել, մի հարց էլ կար, արդյոք իրատեսական եք համարում, որ այն կոչը, որը Բրյուսելում հնչեց, հայտարարության մեջ էլ նշված էր, ազատ արձակել հայ գերիներին, Ադրբեջանը կանի դա։ Գուցե մի քանի գերիների ազատ արձակեն, գուցե ազատ չարձակեն, դա արդեն Ադրբեջանի ցանկությունն է, նայած Ադրբեջանը ինչ ընկալումներ ունի, եթե գտնի, որ այսպես ասենք միջազգային հանրության մոտ իր իմիջի բարելավման կարիք կա, ապա կարող է մի քանի գերիների բաց թողնել, եթե գտնի, որ առանձնապես իմիջի բարելավման կարիք չկա, ուրեմն բաց չի թողնի։ Այսինքն պարտադիր կատարման պայման չէր դա, կոչ էր պարզապես, այդպես էլ ներկայացվել էր, որպես կոչ։ Նախ սկսենք նրանից, որ ասենք Եվրամիության կամ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը որևէ հնարավորություն չունի Ալիևին որևէ բան պարտադրելու, դա մեկ, այսինքն նույնիսկ եթե Շարլ Միշելը ցանկանա էլ Ալիևին պարտադրել, ուղղակի հնարավորություն չունի, դա մեկ։ Հայաստանի մասին համեսորեն լռում ենք, այսինքն Ադրբեջանի ինչ-որ բան պարտադրել մենք էլ չենք կարող։ Իհարկե կարող ենք ասել, որ կար նոյեմբերի 10-ի հայտարարություն, այնտեղ կար կետ եւ Ադրբեջանը շարունակում է խախտել այդ կետը։ Այո, բայց Ադրբեջանը խախտում է այդ կետը, բայց չնայած դրան մենք շարունակում ենք Ադրբեջանի հետ բանակցել, շարունակում ենք Ադրբեջանի նորանոր տարածքներ հանձնել, այսինքն վերջին հաշվով եթե Ադրբեջանը իրեն թույլ է տալիս խախտել հայտարարության կետերից մեկը, սակայն դրանի պատասխան ոչինչ տեղի չի ունենում որևէ մեկի կողմից, ապա ինչու պետք է Ադրբեջանը չշարունակի խախտել պայմանագրի այդ կետը։ Այսինքն դա եւս մենք ոչ մի շոշափելի արդյունք այդտեղ մենք չենք տեսնելու։ Դուք շատ բարդ հարց եք տալիս, նորից եմ ասում, դա կախված է Ադրբեջանի ղեկավարության հաշվարկներից։ Եթե նրանք գտնեն, որ միջազգային հանրության առջև իմիջի բարելավման կարիք ունեն, որոշ գերիների բաց կթողնեն։ Հիմա կգտնեն, չեն գտնի, քանի գերի բաց կթողնեն, դա ինչպես ասում են, մեր հնարավորություններից դուրս է դա գնահատելը։ Բարի, այսպիսով եկեք փորձենք այս առաջին հատվածը մեր հարցազրույցի ամփոփել։ Դուք չեք բացառում, որ չգիտեմ, ինչու է սեպտեմբերը նշվում, սեպտեմբեր, հոկտեմբերը նշվում, ոմանք ասում են հոկտեմբեր, որ մտակա շրջանում կամ շրջանը չնշենք, Ադրբեջանը դեռևս կարող է նորից ուշքիրառել, ռազմական ուշքիրառել Հայաստանի կամ Արցախի նկատմամբ։ Չէ, ես գտնում եմ, որ եթե Ադրբեջանի պահանջը չի կատարվում, պաշտպանության բանակի կազմալուծման, ապա միանշանակ Ադրբեջանը կիրառելու է ռազմական ուժ։ Դա Հայաստանում, Հայաստանի իշխանությունները կարող են գալ նույն եզրահանգման եւ ինչ որ բան արդեն անել։ Դե, ինձ թվում է, որ քանի որ իրենք են բանակցում, ես իհարկե բանակցությունների սենյակում չեմ եղել, բայց կարծում եմ մոտավորապես նման բան ուղղակիորեն ասվել է, որ հարգելիներ, ես կամ կշարունակեք կատարել մեր պահանջները, որը ըստ Ադրբեջանի դեպ արդարացված պահանջներ են, բայց դա հարցի մյուս կողմն է։ Ինձ թվում է, մոտավորապես նման բովանդակությամբ զրույցել եղել է։ Իսկ ինչով է արդարացված ըստ Ադրբեջանի։ Այո, դե իրենք համարում են, որ հայտարարության 4-րդ կետը, եթե ճիշտ եմ հիշում, որտեղ նշված էր, որ հայկական զորավար, հայկական զինված միավորումները դուրս են բերվում ռուս խաղապահների տեղակայմանը զուգահեռ, եթե հիմա պարատի փորձեմ ճիշտ հիշել, ըստ Ադրբեջանի տրամաբանության հայկական զինված ուժերը կամ զինված միավորումները դա նշանակում է ցանկացած զինված մարդ Արցախում, դա չի վերաբերում միայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերին։ Ադրբեջանի բացատրությունը դա է, որ 4-րդ կետը ենթադրում է Արցախում բացի ռուս խաղապահներից այլ զինված անձանց բացակայություն։
ոմանք ասում են դա այն երկայնքով որտեղ որ տեղակայված են լինելու խաղապահները, այսինքն այդպես չի պետք հասկանալ, պետք է հասկանալ ամբողջ տարածքից։ Պետք է հասկանալ այնպես, ինչպես ցանկացած մարդ ցանկանում է։ Նմանատիպ հայտարարությունները տարաբնույթ մեկնաբանությունների տեղիք են տալիս։ Հիմա Ադրբեջանը հասկանում է այդպես, մենք հասկանում ենք այնպես, բայց Ադրբեջանն էլ ասում է, եթե դուք հասկանում եք այնպես, ես կիրառում եմ ռազմական ուժ։ Կա արբիտր, թե դա Հայաստանի եւ Ադրբեջանի իրար հասկանալու պահն է։ Տեսեք, իհարկե հիմա Հայաստանը եւ Ադրբեջանը լուսնի վրա չեն, սակայն վերջին հաշվով որևէ մեկը չի գալու խորանա եւ ասի, հիմա գիտեք ինչ, Ադրբեջան դու սխալ ես հասկանում, Հայաստանը ճիշտ է հասկանում եւ այլն, հիմա մեզ ասում են ինչ որ կերպ պայմանավորվեք, կամ դուք չեք կարող պայմանավորվել, մեզից ինչ եք ուզում։ Եթե շատ կոնկրետ դեպքերի մասին ասեմ, իհարկե, եթե խոսում ենք լայնածավալ պատերազմի մասին, հասկանալի է, որ առաջում Ռուսաստանը թույլ չի տալիս, որպեսզի ադրբեջանական զորքերը մտնեն Ստեփանակերտ։ Դա պարզ է։ Սակայն արդյոք Ռուսաստանը թույլ չի տա, որպեսզի մենք ունենանք նույն էսկալացիան, ինչ ունեցանք օգոստոսի 3-ին, եթե օգոստոսի 3-ին թույլ տվեց, ինչու՞ չպետք է կանխի, ասենք, նույն էսկալացիան, չգիտեմ, սեպտեմբերին, օկտեմբերին, նոյեմբերին։ Բարի շնորհակալություն, եկեք գովազդ հայտարարենք եթերում, սիրելի հեռուստատեսողներ, գովազդը եթերում, զանգեր տեսնում եմ, անպայման կընդունեմ, գովազդը եթերում։ Իրանցյալի պատմությունը չիմացող ժողովուրդը երբեք չի կարող ապագա ունենալ, դու կարող ես իմանալ քո անցյալը։ Անիտուրը մայիսից օկտեմբեր ամիսներին կազմակերպում է 4-ից 15 օրյա շրջագայություններ դեպի պատմական Հայաստան, Կիլիկիա և Կապադովկիա, Կարս, Անիվան, Էրզրում, Եդեսիա, Ադանա, Արարատ, Նեմրութ և Մուսալերներ, Հեքիաթային Կապադովկիա, հաճելի հանգիստ բարձրակարգ հյուրանոցներում, որից 4 օրը միջերկրականից օվեզերքին։ Տեսեք, ճանաչեք, սիրեք հայոց հավիտենական հայրենիքը։ Անիտուր, դեպի ակունքներ։Համարա պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ, և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք քաղաքագետ Բենյամին Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, այս հարցը ես ուղղել եմ նաև իմ այլ հյուրերին, բայց անպայման ուզում եմ նաև ձեր կարծիքը լսել։ Խաղաղության պայմանագիրը պատրաստվում, կնքվել Ադրբեջանի և Հայաստանի միջև։ Այսօք դա չի նշանակում, որ եթե խաղաղության պայմանագիրը է կնքվում, ապա նշանակում է, որ Հայաստանի հետ է եղել պատերազմը և Հայաստանն է կրելու բոլոր պատասխանատվությունները, ընդերք, չգիտեմ, քանդված քաղաքներ և այլն։ Տեսեք, նախ Հայաստանի մասով եկեք վերիշենք նոյեմբերի 10-ի ԵՌԿՕՄ հայտարարությունը, այնտեղ կետերում հստակ նշված է, որ Հայաստանը Ադրբեջանին է վերադարձնում Լաչինի շրջանը մինչև 2020-ի դեկտեմբերի 1-ը։ Հայաստանը Ադրբեջանին է վերադարձնում Քելվաջարի շրջանը մինչև նոյեմբերի 15-ը, հետո ժամկետը կարծես 10 օր երկարաձգվեց եւ այլն։ Այսինքն իսկ ինչ ասում, Հայաստանն է վերադարձնում Լաչինի շրջանը եւ վերադարձնում է Ադրբեջանին։ Եթե Հայաստանի ղեկավարը ստորագրում է նման թղթի տակ, դա նշանակում է, ինքը ընդունում է, որ Հայաստանն է վերահսկում Լաչինը եւ որ Լաչինը Ադրբեջանինն է եւ հիմա էլ վերադարձնում է։ Դա նշանակում է, որ դու ընդունում ես, որ դու այդ տարածքը օկուպացրել ես։ Հետևաբար դրա համար, ինչպես ասում են, խաղաղության պայմանագիր կնքելու կարիք չկա։ Եվ որքանով ես եմ տեղյակ, Ադրբեջանը հիմա միջազգային տարբեր իրավաբանական կառույցների հետ միասին ինտենսիվ աշխատում է Հայաստանի դեմ տարատեսակ հայցեր ներկայացնելու, սկսած էկոլոգիական վնասից, ապօրինի հանքերի շահագործում եւ այլն եւ այլն եւ այլն։ Գոնե բաց աղբյուրներում ադրբեջանցիները պնդում են, որ մի քանի տասնյակ միլիարդ դոլարի հայցեր են ներկայացնելու։ Իհարկե հասկանալի է, որ դրանք շատ երկար գործընթացներ են, նման պրոցեսները կարող են տարիներ, եթե ոչ տասնյակ տարիներ տևել, բայց ամեն դեպքում Ադրբեջանը նման պրոցես սկսել է, հիմա ինչ ավարտ կունենա դա եւ երբ, շատ դժվար է ասել։ Այլ հարց է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքվելիք պայմանագրում, հիմա դա կոչվի խաղաղության հարաբերությունների կարգավորման, թե որևէ այլ։ Լինի կետ, որ կողմերը հրաժարվում են, այսպես ասենք, 1988 թվականից հետո կամ 91-ից հետո տեղ ունեցած հակամարտության հակամարտության հետևանքով միմյանց պահանջներ ներկայացնելուց։ Եթե նման կետ լինի, ապա ինչպես ասում են, այս բոլոր հարցերը կարող են փակվել, ի թվում նաև այդ մեր հարցերը։ Չէ՞ որ մենք ենք հիմա ասում, որ Արցախում ոչնչացվում է մշակութային ժառանգություն եւ այլն, բայց ամեն դեպքում, եթե խոսքը վերաբերում է նրան, արդյոք Ադրբեջանը կարող է պնդել, որ Հայաստանն է օկուպացել իր տարածքները, ապա ինձ թվում է, որ նոյեմբերի 10-ի ԵՌԿՕՄ հայտարարության
ներքո եղած Հայաստանի ղեկավարի ստորագրությունը բավականաչափ հիմք է տալիս Ադրբեջանի նման պնդումներ անելու եւ նման հայցեր Հայաստանի դեմ գոնե ներկայացնելու։ Արդյունքները շատ դժվար է կանխագուշակել։ Այսինքն սխալը արդեն արվել է, պարզապես լուծում կա, եթե մի կետ գոնե այդ ձեր նշած կետը կարողանան մտցնեն գոնե այդ խաղաղության պայմանագրի, ինչպես տարածքային, ուրեմն պահանջներ չներկայացնելը, այնպես էլ ֆինանսական ռեպարացիաների եւ այլն։ Տեսեք, ես միջազգային իրավունքի մասնագետ չեմ եւ ինչքանով նման պայմանագրերում նման կետերը կարող են մցվել կամ դա ինչ ձևով կարող է ծածկել 91 թվականից հետո տեղի ունեցած դեպքերի վրա եւ այլն, միանշանակ չեմ պնդի, որովհետեւ նորից եմ ասում, դրա համար պետք է ունենալ քիչ թե շատ խորքային գիտելիքներ միջազգային իրավունքից։ Սակայն մի բան հստակ է, որ ստորագրելով նոյեմբերի 10-ի հայտարարության տակ Հայաստանի Հանրապետությունը ընդունում է, որ այո, ինքը օկուպացրել է ադրբեջանական տարածքներ։ Բարի, ասում են Միացյալ Նահանգները Ռուսաստանին դուրս է մղում Հարավային Կովկասից, որտեղը բացի Թուրքիայի համար, այսինքն Միացյալ Նահանգները արևմուտքը հավասար է Թուրքիա։ Չէ, նախ Միացյալ Նահանգները կցանկանա Ռուսաստանի ազդեցությունը թույլատնել, դուրս մղելու մասին ոչ ոք չի խոսում, ես չգիտեմ ով է պնդում, որ Միացյալ Նահանգները ցանկանում է Ռուսաստանին դուրս մղել, ես ասում եմ Միացյալ Նահանգները բավականաչափ լուրջ պետություն է, որպեսզի նման անիրականանալի եւ նպատակներ չհետապնդի։ Բոլորը հասկանում են, որ դեռ շատ երկար Հարավային Կովկասում Ռուսաստանը լինելու է։ Հետևաբար ես դրան ընդհանրապես համաձայն չեմ, որ Միացյալ Նահանգները ցանկանում է դուրս մղել Ռուսաստանին, որտեղ նորից եմ ասում, Միացյալ Նահանգներին համարում են բավականաչափ կայացած լուրջ պետություն նման ոչ իրական եւ անհասկանալի նպատակներ ունենալու համար։ Այլ բան է, որ Միացյալ Նահանգները ցանկանում է Ռուսաստանի ազդեցությունը նվազեցնել Հարավային Կովկասում, դա փաստ է։ Բայց դեր ասացի մեջ ինձ թվում է տրամաբանական շղթան է հակառակը։ Ոչ թե Միացյալ Նահանգները ցանկանում է Ռուսաստանի ազդեցությունը նվազեցնել, որպեսզի մեծացնի Թուրքիայի ազդեցությունը։ Ոչ, ես իրականում ինգնատում հակառակն եմ։ Միացյալ Նահանգները ցանկանում է Ռուսաստանի ազդեցությունը նվազեցնել, եւ այդ ազդեցության նվազեցման գործիքակազմի մեջ դերակատարում ունի նաեւ Թուրքիան։ Հակառակը, այսինքն Թուրքիային ուժեղացնել, որպեսզի ես կարելի ասել նաեւ Թուրքիայի միջոցով, ճշտում եմ ոչ բացառապես, բայց նաեւ Թուրքիայի միջոցով թուլացնել Հարավային Կովկասում Ռուսաստանի դերակատարումը։ Այստեղ մեզ հետաքրքիր է մեր հանգամանքը։ Թուրքիային ուժեղացնելն է մեզ պետք այդ ձևակերպումը եւ այդ նպատակը։ Թուրքիային ուժեղացնել լու ճանապարհին Հայաստանի գործոնը կամ Հայաստան քաղաքարտը ինչպես է օգտագործվելու։ Դե մենք գիտենք, որ միշտ էլ ամերիկացիները սկսած 91 թվականից անընդհատ առաջ են մղում հայ-թուրքական հաշտեցման կամ առնվազն հարաբերությունների կարգավորման գործընթացը, հաշտեցում բառը մի փոքր այլ նշանակություն ունի։ Չնայած վերջինածով 2001-2004-ին նաև հայ-թուրքական հաշտեցման հանձնաժողով ստեղծվեց, բոլորս հիշում ենք մոտ 20 տարի առաջ, սակայն հարաբերությունների նորմալացման առումով Միացյալ Նահանգները միշտ էլ պաշտպանում է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների նորմալացումը եւ եթե մեկ նախադասությամբ ձևակերպենք, հետեւյալ տրամաբանությամբ. որքան քիչ հայերը վախենան թուրքերից, այնքան քիչ հայերը կունենան ռուսների կարիք։ Որքան քիչ հայերը ունենան ռուսների կարիք, այնքան ավելի մեծ է հավանականությունը, որ հնարավոր է Հայաստանում նվազեցնել Ռուսաստանի ազդեցությունը։ Իսկ ամերիկացիները գիտեն, որ նախկինում, հիմա եւ նաեւ ապագայում, այսպես ասած, թիվ 1 Ռուսաստանի դաշնակիցը կամ այսպես ասենք Հարավային Կովկասում թիվ 1 ուժային կենտրոնը Ռուսաստանի, դա Հայաստանն է։ Ինչքան էլ հիմա Ադրբեջան-Ռուսաստան հարաբերություններում դրական տենդենսներ կա, գիտենք, փետրվարի 22-ին Ալիևը ստորագրեց դաշնակցային գործակցության մասին հռչակագիր։ Սակայն բոլորն են հասկանում, որ այսպես ասենք Հարավային Կովկասում Ռուսաստանի հենման կետը Հայաստանն է։ Հետևաբար, եթե ցանկանում ես նվազեցնել Ռուսաստանի ազդեցություն Հարավային Կովկասում, պետք է նվազեցնել Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանում։ Իսկ մենք գիտենք, որ գոնե հասարակության լայն շերտերի համար Ռուսաստանի հետ կապը առաջին հերթին պայմանավորված է ֆիզիկական սպառնալիքի առկայությամբ Ադրբեջանից եւ Թուրքիայից։ Հետևաբար, եթե Հայաստանը եւ Ադրբեջանը միջև կնքվում է խաղաղության պայմանագիր, եւ եթե Հայաստան-Թուրքիա հարաբերությունները նորմալացվում են, առնվազն նշանակում են դեսպաններ, բացվում են սահմաններ, բա դա նշանակում է, որ մեր մոտ թուլանում է Ադրբեջանից եւ Թուրքիայից ֆիզիկական վախը, կամ ֆիզիկական ճնշումների, կամ ֆիզիկական ոչնչացման վախը։ Իսկ եթե այդ վախը նվազում է, բնականաբար բոլորիս մոտ կարող է հարց առաջանալ, իսկ ինչու մենք պետք է շարունակենք ունենալ նման խորը հարաբերություններ, այդ թվում ռազմաքաղաքական Ռուսաստանի հետ, եթե Ադրբեջանը այլևս մեզ սպառնալիք չէ, Թուրքիան մեզ սպառնալիք չէ, իսկ ինչու եմ ես պետք Ռուսաստանը։ Ոչ թե ընդհանրապես, այլ ինչու եմ ես պետք ունենալ խորը ռազմական, ռազմատեխնիկական համագործակցություն Ռուսաստանի հետ։ Հետևաբար այս տնամաբանության շրջանակներում էլ ամերիկացիները աջակցում են թե Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին, այդ թվում խաղաղության պայմանագրի ստորագրմանը, թե Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Բարի, փորձենք ընդունել հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։
Բարի շնորհակալություն։ Առաջին հարցը Ռուսաստանի արևմուտք ուզում է Արցախից դուրս գա Ռուսաստանը եւ երկրորդ հակասությունը նա տեսնում է որ ինչու են ուզում ճանապարհներ բացվի Եվրոպայի դապետ չի պետք է Ռուսաստանին։ Տեսեք, այն որ Ռուսաստանը եւս շահագրգռված է Ադրբեջան-Հայաստան ճանապարհների վերագործարկման դա միանշանակ, որտեղ Ռուսաստանը դա համարում է հնարավորություն կապելու Թուրքիայի հետ։ Այսինքն Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա։ Սակայն եթե Ռուսաստանը շահագրգռված է ճանապարհների վերագործարկմամբ, դա չի նշանակում, որ Եվրամիությունը շահագրգռված չէ։ Որում է Եվրամիության շահը, ուղղակիորեն բեռնափոխադրումների հետ կապված ինչ-որ չափով համաձայն է, սակայն Եվրամիության տեսակետից ընդհանրապես, եթե տարածաշրջանում ճանապարհներ են բացվում, ընդհանրապես սկսվում են տնտեսական հարաբերություններ երկու պետությունների միջև, ապա էականորեն նվազում է հակամարտության հավանականությունը։ Ինչպես եվրոպացիներն են ասում, եթե X թվով հայեր սկսեն ֆինանսական շահ ստանալ Y թվով ադրբեջանցիներից, ապա հաջորդ անգամ հարաբերությունների սրման դեպքում այդ հայեր եւ ադրբեջանցիները կմտածեն, արդյոք ավելի նպատակարմար է զրկվել իրանց ֆինանսական հասույթներից եւ հարաբերությունների սրմանը գնալ, թե փորձել, այսպես ասենք, խուսափել հարաբերությունների սրումին եւ շարունակել ստանալ ֆինանսական շահույթ։ Հետաբար եվրոպացիների տեսակետից հաղորդակցության ուղիների բացումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դա եւս մեկ հնարավորություն է, այսպես ասենք, պետությունների հարաբերություններում հակամարտության հավանականության նվազմանը տարածաշրջանում նոր պատերազմների բացառմանը։ Իսկ ես ինչպես նշեցի, ընդհանրապես արևմուտքը գտնում է, որ եթե տարածաշրջանում հարաբերությունները կարգավորվեն, ապա դա ավելի կհեշտացնի Հարավային Կովկասում Ռուսաստանի դերի նվազեցման ուղված քայլերը։ Երկրորդ հարցը էլի հակասություն էր, դուք ասում եք Հայաստանը եւ Եվրոպան արևմուտքը ցանկանար, որ Հայաստանը չվախենա դադարի վախենալ Թուրքերից եւ հարցնում է ինչու այդ դեպքում չկանխեցին, թույլ տվեցին, որպեսզի պատերազմ սկսվի։ Չէ, տեսեք, նախ արևմուտքը չէր էլ կարող կանխել այդ պատերազմը, այլ չմոռանանք, որ պատերազմի ժամանակատվածն էր շատ ճիշտ ընտրված։ Հիշենք Միացյալ Նահանգներում նախընտրական քարոզ արշավեր եւ ընդհանրապես ողջ աշխարհն էր պայքարում էր կորոնավիրուսային համավարակի դեմ։ Բայց ընդհանրապես մենք պետք է հասկանանք, որ ինչպես ասում են, հիմա 1990-ականների երկրորդ կես կամ 2000-ականների սկիզբը չի, երբ Միացյալ Նահանգները անում էին այն ինչ ուզում էին եւ աշխարհի ցանկացած մայրաքաղաքում Վաշինգտոնից զանգ ստանալուց վերցնում էին խոսափողը եւ ասում էին համաձայն ենք ամեն ինչի։ Նախ հիմա արդեն ինչպես ասում են ԱՄՆ-ի բացարձակ իշխանության ժամանակաշրջանը անցել է եւ երկրորդ, տեսեք, հարցվողը նշեց, որ պատերազմից հետո մենք կարծես թե Թուրքիայից ավելի պետք է վախենանք, բայց իրականությունը ցույց է տալիս, որ այս պատերազմից հետո սկսվեց հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթաց։ Եվ այս պատերազմից հետո կամ առնվազն 2021-ի հունիսի արտահայտ խորհրդանական ընտրություններից հետո Հայաստանի իշխանությունները հայտարարեցին, որ մեզ պետք է հարաբերությունների կարգավորում Թուրքիայի հետ, սկսվեց հայ-թուրքական կարգավորման գործընթաց։ Հետևաբար իրականությունը ցույց է տալիս, որ ընդհակառակը պատերազմը կարծես թե նպաստեց հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման այս նոր գործընթացի մեկնարկին։ Եկեք այսպեսի մի հարցի փորձենք պատասխանել, որ երկրների ռազմաքաղաքական կամ աշխարհաքաղաքական շահերն են այսօր համընկնում Հայաստանի շահերի հետ։ Տեսեք, դրա համար նախ պետք է հասկանալ արդյոք հստակ են Հայաստանի շահերը։ Ցավոք սրտի մեր հասարակությունը, ես նույնիսկ չեմ խոսում իշխանությունների մասին, քաղաքական հանրույթ է կամ ընդհանրապես քաղաքականապես ակտիվ հասարակության շերտերը շատ տարբեր պատկերացումներ ունեն Հայաստանի շահերի մասին։ Մի մասը պնդում է, որ Հայաստանի շահերը կենտրոնանալ միայն Հայաստանի միջազգանորեն ճանաչված սահմանների վրա, փորձել հարաբերությունները կարգավորել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, ճանապարհները բացել, ներդրումներ գալ եւ սկսել նորմալ երջանիկ ապրել։ Իսկ Արցախի խնդիրն է, դա Ռուսաստանի խնդիրն է։ Եթե ռուսները ցանկանում են Արցախում զորք ունենալ, ուրեմն թող բարի լինեն ապահովել Արցախային անվտանգությունը։ Դե եթե չէ, ուրեմն Արցախները պետք է Արցախից դուրս գան, Հայաստանն էլ առավելագույնը կարող է այդ մարդկանց ֆինանսական օգնություն տալ, որ գան Հայաստանում կյանքը շարունակեն։ Սա ընկալում համար 1։ Կա երկրորդ ընկալումը, որ Հայաստանի շահերից բխում է
ամեն կերպ պահպանել այն ինչ մնաց Արցախից 2020 թվականի պատերազմից հետո եւ այսպես ասենք երկարաժամկետ կտրվածքով 10-15-20 տարվա կտրվածքով զբաղվել տնտեսության եւ բանակի արդյականացման, որպեսզի կարողանալ հետ բերել կորցված տարածքների մի մասը, գոնե ասենք վերականգնել Տերնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններ 1988 թվականի դրությամբ եւ շատ ավելի ապահով միջանցք ստեղծել, որը կներառի Քարվաճարը եւ Բերձորը կամ ադրբեջաներեն ասած Լաչինի եւ Քելբաջարը։ Կա երկրորդ տեսակետ։ Կա երրորդ տեսակետ, որ Հայաստանը ընդհանրապես աշխարհակական բարդ պայմաններում, որպես ինքնուրույն պետություն ի վիճակի չէ գոյատևել եւ կդատապարտվի կործանման, այսինքն կործանենք Արցախ, հետո կործանենք Սյունիքը եւ ի վերջո ադրբեջանցիները կմտնեն Երևան։ Մանավանդ Ադրբեջանի նախագահ հրապարակային հայտարարում է, որ Երևանը, ինչպես ինքն է ասում, դա պատմական ադրբեջանական տարածքներ են, այստեղ միշտ ապրել են ադրբեջանցիներ, հայերը ցեղասպանություն են ենթարկել ադրբեջանցիներին եւ այլն։ Մի խոսքով, կա երրորդ տեսակետը, որ Հայաստանը հաշվառնելով աշխարհակական բարդ իրավիճակը եւ այն փաստը, որ մենք դիմակայում ենք առնվազն 7 միլիոնով Ադրբեջանին եւ 84 միլիոնով Թուրքիային, մենք ինքնուրույն վիճակի չենք գոյատևել, հետեւաբար ճիշտը, այսպես ասենք, Ռուսաստանի հետ ավելի սերտ ինտեգրացիոն պրոցեսների մեջ մտնելն է, եթե ռուսները իհարկե ցանկանան, բայց դա հարցի մյուս կողմն է։ Այսինքն դա կարող է լինել Ռուսաստան-Բելարուս միությանը անդամ ակցելով, կամ եթե Եվրասիական տնտեսական միությունը ավելի խոր ինտեգրացիա ենթարկվի, դառնա քաղաքական միություն, օրինակի համար, մի խոսքով, ընդհանուր առմամբ խորացնել ինտեգրացիան Ռուսաստանի հետ։ Հիմա ինչ տեսքով դա հարցի մյուս կողմն է։ Դեսա ես արդեն 3 տարբեր սցենարներ առաջարկեցի։ Հետեւաբար եթե դուք հարց եք տալիս, որ պետության շահերն են համընկնում Հայաստանի շահերի հետ, ապա որ շահերը, եթե այն շահի հետ, որ փորձենք այս 29,740 կիլոմետրը ապահովել, իսկ Արցախի խնդիրը կամ Արցախահայերի խնդիրը դա ռուսների հարցն է, ուզում են թող ապահովեն անվտանգությունը, չեն ուզում, դե Արցախում հայ չի ապրի, ապա մենք պետք է, այսպես ասենք, հասկանանք, թե որ պետություններն են դրանք ու։ Եթե մենք ելնում ենք, որ մեր շահերից բխում է, որպեսզի Արցախը մնա, Արցախի հայերը ապրեն, իսկ 15-20 տարի հետո մենք նույնիսկ որոշ տարածքներ հետ բերենք, դա ինչպես ասում են, լրիվ այլ կոնֆիգուրացիա է։ Եթե մենք գտնում ենք, որ ընդհանրապես վիճակի չենք նույնիսկ այս 29,740 կիլոմետրի անվտանգությունը ապահովել եւ 5-10 տարի հետո Հայաստանից տարածքներ են կորցնելու եւ դա ի վերջո վերածվելու է նրան, որ Հայաստանը կիսվի ընդհանրապես Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ, հետեւաբար պետք է ինտեգրվենք Ռուսաստանին կամ ավելի խոր ինտեգրվենք Ռուսաստանին, դա բնականաբար արդեն այլ հաշվարկներ են, այստեղ պետք է հասկանանք, թե որ պետությունները շահագրգռված կլինեն Հայաստան-Ռուսաստան ինտեգրացիայի խորացումով, ովքեր դեմ։ Մի խոսքով, ես ընդամենը 3 տարբեր սցենարներ նշեցի, բայց գուցե կան նաեւ 4-5-ը։ Այսինքն անգամ եթե մենք չգիտենք որն է գոնե, մենք գիտենք յուրաքանչյուրը, տեսեք, դուք 3 տեսակետ տվեցիք, կարելի է դրան ավելացնել 3, 4, 5, որ ինքնիշխանությունը ամեն ինչ մի կողմ ինքնիշխան լինի Հայաստանը եւ այլն։ Աշխարհը ինչ է հասկանում, եթե մենք չենք հասկանում Հայաստանի շահը որն է։ Իշխանությունների որթեգրած քաղաքականությունով։ Այսինքն թե իշխանությունների որթեգրած քաղաքականությունով, կարծես թե իշխանությունները այն քաղաքականություն են վարում, որ թիվ 1 խնդիրը դա Հայաստանի անկախության ու ինքնիշխանության ապահովումն է միջազգայնորեն ճանաչված սահմաններով։ Իսկ Արցախի խնդրում էլ Հայաստանը կարող է ընդառնալ միայն սոցիալական եւ ֆինանսական օգնություն տալ, եւ Արցախի խնդիրը դա, այսպես ասենք, Ռուսաստան-Ադրբեջան հարցն է։ Մոտոբես ես մեր իշխանությունը ինչքանով հնարավոր է հասկանալ իհարկե, որտեղ նաեւ իշխանություններից տարբեր հակասական հայտարարություններ են լսում, բայց ինչքանով ես եմ պատկերացնում, կարծես թե իշխանությունները ավելի միտված են նրան, որ փորձել ապահովել Հայաստանի հանրապետության միջազգանորեն ճանաչված սահմանների անվտանգությունը եւ զարգացումը, իսկ Արցախին օգնել միայն ֆինանսապես, հույս ունենալով, որ ռուսները թույլ են տա, որպեսզի Արցախից հայերին բռնեն։ Նշած ա տարբերակն է։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Սելիեր ստուդիոներ, մեզ մի քանի րոպե է մնացել, եթե հարցեր ունեք, մոտեցեք հեռախոսներին, դուք միացնում եք զանգը, ես տեսնում եմ, բայց հեռու եք։ Վերջին անգամ եմ փորձում։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարևում եմ ձեր հույրի եւ մի բան հարց ունեմ ձեր հույրից։ Այո, ասեք։ Խնդրում եմ հարցը տվեք։ Հույրից հարց ունեմ, մենք ունենք արտաքին նախարարություն, որ կարողանա Հայաստանի դիրքորոշումը ցույց տալ աշխարհին, որ ինչ դիրքորոշում ունի Հայաստանը ուրիշ երկրների մեջ, մեր դեսպանները կարողացել են երթան։ Հա, ձեր հարցը ունեմ ձեր հույրից։ Լավ, շնորհակալություն, հասկացանք։ Մի հարց, որ կարողանա այս բանը տանի ուրիշ երկրների մեջ, ուրիշ վարչապետների մեջ, նախագահների հետ խոսան Հայաստանի դժվարությունների համար եւ օգնեն Հայաստանի մեծ ձեւով, չէ՞ որ ասեմ փողի տեսակետից, քաղաքական տեսակետից։ Հիմա
սիրելի հեռուստադիտող, խնդրում եմ, որպեսզի մենք ժամանակ չկորցնենք, երբ որ դուք զանգը տալիս եք, հեռուստացույցի ձայնը իջեցրեք, 2-3 անգամ չենք կարող լսել նույն հարցը։ Հարցը այսպեսին էր, նույն մեր թեմային էր վերաբերում եւ հեռուստադիտողը հարցում էր, իսկ արդյոք կա Հայաստանը կարողանում է ներկայացնել իր շահը աշխարհին։ Տեսեք, ինստիտուցիոնալ առումով իհարկե ունենք արտաքին գործերի նախարարություն, ունենք դեսպաններ, դեսպանատներ տասնյակ երկրներում, մենք անդամակցում ենք տարբեր միջազգային կազմակերպությունների ՄԱԿ, ԵՀԿ, Եվրոպայի խորհուրդ եւ այսպես կարելի է ցանկը շարունակել, հետո բար ինստիտուցիոնալ առումով կարծես թե հնարավորություններ կան։ Որքանով է դրանք արդյունավետ օգտագործվում, բոլորս գիտենք, որ ընդհանրապես Հայաստանի պետական համակարգը ցավոք արդյունավետությամբ երբեք աչքի չի ընկել, իսկ 2018-ից հետո էլ այնպիսի ցնցումների մեջ հայտնվեց, նախ բազմաթիվ փոփոխություններ, երևի նախարարություն չկա, որտեղ վերջին 4 տարում առնվազն մի քանի նախարար չի փոխվել, իսկ գիտենք, որ նախարար փոխվել նշանակում է առնվազն փոխնախարարների փոփոխություն, վարչության պետեր եւ այլն, հետեւաբար ակնհայտ է, որ առանց այդ էլ ոչ արդյունավետ պետական համակարգը հիմա ավելի պակաս արդյունավետությամբ է աշխատում։ Բարի, մենք փորձում ենք ամփոփել մեր այսօրվա հանդիպումը մինչև տարվա վերջ։ Ինչ է սպասվում։ Կարծում եմ մինչև տարվա վերջ Ադրբեջանը ամեն ինչ անելու է, որպեսզի գոնե իր այս մի քանի պահանջներից, ես որի մասին նշեցի, գոնե առաջինին հասնել, այսինքն պաշտպանության բանակի կազմալուսմանը հասնել, եւ եթե տեսնի, որ կոնկրետ քայլեր այդուցիամբ չեն արվում, դիմելու է ռազմական էսկալացիայի, որպեսզի մեզ հարկադրի այդ պահանջները իրականացնել։ Արտաքին կապերի հետ կապված Հայաստանը ինչ ունի հնարավորություն ուժեղացնելու իր դիրքերը։ Տեսեք, նախ ինձ թվում է Հայաստանը պետք է հստակ կողմնորոշվի ընդհանրապես ինքը ինչ է ուզում, որովհետև տեսեք, մեկ այլ բան է հստակ Ադրբեջանին հայտարարել, որ ես այս պահանջը չեմ կատարելու, հստակ հայտարարել, որ ես պատրաստ եմ, եթե դու հարցակվես, ես պատրաստ եմ դիմադրելու, եւ որից հետո օրինակի համար գնալ Ռուսաստան, Ռուսաստանի դուրը դետել, ասել, գիտես ինչ, Ադրբեջանը պահանջում է սա, ես հստակ ասել եմ, սա չեմ անելու, Ադրբեջանը ասել է հարցակվելու եմ, ես էլ ասել եմ պաշտպանվելու եմ, հիմա դու իմ դաշնակիցն ես, կարող ես օգնել, որ ավելի արդյունավետ պաշտպանվեմ։ Սա մի տարբերակ, եւ հասկանա ռուսները ինչ են ասում։ Սակայն եթե մենք Ադրբեջանի հետ շուտ անհասկանալի process-ների մեջ ենք, այսպես ասում ենք, դելավ գուցե կհամաձայնվենք, կամ մեզ միամիտ ժամանակ դուր կհամաձայնվենք, որից հետո նոր գնում ենք ռուսների մոտ, ասում ենք, գիտես ինչ կա, Ադրբեջանը մեզ սպառնում է, որ հարցակվի, բայց դու մի թույլ տուր, բայց Ռուսաստանը ասում է, շատ լավ, բայց եթե դու ինքդ վերջնական չես կողմնորոշվել, համաձայնես թե համաձայն չես, ինչ ես ինձ այսպես ասած բերում այս պատմության մեջ եւ փորձում ամեն ինչ անել, որ ռուս-ադրբեջանական հարաբերությունները սրվեն։ Նախ դու ինքդ հստակ կողմնորոշվի, եթե իրոք հաստատ դու Ադրբեջանին ասել ես դեմ եմ եւ իրոք պատրաստ ես դիմակայել ճնշմանը, սա մեկ հարց։ Բայց եթե դու Ադրբեջանին հստակ չես ասել դեմ եմ, բայց հիմա ինձ ասում ես Ադրբեջանին ինձ կարող է ծեծել արի եւ պաշտպանի, սա Մոսկվայում կարող է ընկալվել ընդամենը Ադրբեջանի հետ Ռուսաստանի հարաբերությունների, իսկ ավելի գլոբալ մասշտաբով Թուրքիայի հետ Ռուսաստանի հարաբերությունները փչացնելու փորձ։ Ինչին Ռուսաստանը չի գնա։ Բնականաբար։ Բարի, ապրենք, սպասենք, տեսնենք ինչպես են զարգանում իրադարձությունները եւ ինչ քաղաքականություն, ինչ ճանապարհ է ընտրել Հայաստանի իշխանությունները։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլոր նրանց, ով լսում էր մեզ, լսում էր Բենյամին Պողոսյանին, քաղաքագետ, զրույցը վարում էր Գայանե Արաքելյանը։ Բարին ձեզ եւ թող խաղաղություն լինի։